Այլ ընտրություն չկա, ոնց որ Սև լճի մոտ ծածկադմփոց արեցին, թե ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, ոնց որ առավոտվանից քեֆ, ուրախություն, համերգ, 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 ուտել, ուտել, զրկտվել, զրկտվել, գառան խաշլամա, գառան խաշլամա, բայց մարդկանց մեջից, ուղեղից որ հաներ, որ Իշխանասարի գլխին թուրքը նստած է, որտեղ թուրքը նստած է, որտեղ գյուղերի սահմանի մեկ մի դիրքից մեկը 30 մետր է, տեղ գյուղի դիրք գնում ես, մարդ լացը գալիս է, քարը խփում են, քարը հասնում է թուրքին, դե էդ քար խփելու համար էլ զինվոր են պատժում։ Հիմա որևէ մեկը հիշում Հայաստանում, որ տեղ գյուղում էս իշխանության անշնորհքության հետևանքով թուրքը 1.5 կիլոմետր առաջ եկավ։ Մեր 4 հրաշք սպեցնազի տղեկ զոհվեցին դրա պատճառով։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։